Ազգային ժողովի մեծարկու նախագահ, հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ազգային ժողովին առաջարկել է 2023 թվականի ապրիլի 18-ին գումարած ազգային ժողովի արտահերթ նիստի ավարտից հետո գումարել ազգային ժողովի արտահերթ նիստ օրակարգային երկու հարցով։ Արտահերթ նիստ գումարելու հրապարակությունն ըստ էության պայմանավորված է նաև զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքի եւ հարակից օրենքի եւ դրանից բխող ենթարկվող ընտրական ակտերի ուժի մեջ մտնելու ժամկետների երկարաձգման անհրաժեշտությամբ։ Հարգելի գործընկերներ, զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքն ուժի մեջ է մտնելու 2023 թվականի ապրիլի 28-ին եւ ներկայումս ներքին գործերի նախարարության կողմից ըստ էության մշակվել եւ շրջանառության մեջ են դրվել շուրջ 3 տասնյակ ենթարկվող ընտրական ակտեր, որոնք վերանայելու եւ խմբագրելու անհրաժեշտ ստեյության այս պայդրությամբ կա, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ ներքին գործերի նախարարության կանոնադրության հաստատման շրջանակներում նախատեսվել է նոր վարչություն, հաշվառման քննական թույլտվությունների եւ լիցենզավորման վարչություն, եւ նաեւ այդ վարչության ընդհանուր կանոնադրության նպատակներից ելնելով էլ ստեյության կատարել ենք որոշակի վերանայումներ փաթեթում։ Ըստ այդմ առաջարկվում է զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքի եւ հարակից օրենքի եւ դրանից բխող ենթարկվող ընտրական իրավական ակտերի համար, որպես ուժի մեջ մտնելու ժամկետ, նախատեսել հուլիսի 1-ը։ Նշեմ, որ այս տեսանկյունից ներկայացվել է նաև հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ, որով առաջարկվում է փաթեթի երկրորդ ընթերցման քննարկումը կազմակերպել առաջին ընթերցման դրա ընդունումից 24 ժամվա ընթացքում, իսկ առաջարկների ներկայացման եւ գլխադասային հանձնում է ըստ էության Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ռուսաստանի Դաշնության կառավարության միջև Եվրասիական զարգացման բանկի վճարված կանոնադրական կապիտալում Ռուսաստանի Դաշնության մասնաճաշնի մասի առուվաճարքի մասին համաձայնագրի վավերացման նպատակահարմարության վերաբերյալ հարցի մասով ազգային ժողովի վավերացման ըստ էության նախագիծը։ Նշեմ, որ 2023 թվականի մարտի 24-ին է ըստ էության ստորագրվել համաձայնագիրը եւ Հուլիսի 1-ից գործողության մեջ դնելու առաջարկ է կանոն, միջև հուլիսի 1-ը բավական ժամանակ կա եւ առաջկա հերթականը կար։ Այնուամենայնիվ խնդրեմ, որպեսզի ավելի հստակեցնեք արտահերթով բերելու տրամաբանությունը իմաստը մի քանի օրերի տարբերության առումով որն է, եւ երկրորդը դուք նշում եք, որ ենթաօրենսդրական իրավական ակտերի կարգավորման տեսակետից կիրառելի դարձողնել նախկին կարգավորումները մինչև նոր կարգավորումները կլինեն։ Արդյոք դա չի նշանակում, որ մենք մի նոր խառնաշփոթ կարող ենք ստեղծել, չնայած սա բովանդակային է եւ երեւի հարցի քննարկման ժամանակ ավելի մանրամաս կարելի անդրադառնալ։ Այնուամենայնիվ հրատապությունը նաեւ երկրորդ նախագծի մասով, որովհետեւ ի վերջո ամսի 2-ին մենք հերթական ունենք։ Ինչով է պայմանավորված այս հրատապությունը։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ըստ էության այո, հուլիսի 1-ին է նախատեսվում օրենսդրական փաթեթի ուժի մեջ մտնելու ժամկետ որպես այդպիսին, ինչու մայիսի 2-ից գումարվող քարորիայի շրջանակներում չենք կարող ներկայացնել, որովհետև արդեն իսկ արկա զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքը ուժի մեջ է մտնում ապրիլի 28-ին, ինչը նշանակում է, որ մինչ այդ ժամկետը պետք է դեռևս ուժի մեջ չմտած ժամկետը փոփոխեինք, այլապես դրանից հետո փոփոխելու հնարավորություն պարզապես օրենսդրությունը չի թույլ տալիս, եւ ասեմ, որ այս տեսանկյունից մենք կարծում եմ
մասնիվենք, որովհետև ենթաունեստրական դաշտի արկայությունը չափազանց կարևոր է, ուստի չենք ցանկանում օրենքն ուժի մեջ մտած լինի, բայց ենթաունեստրական դաշտը պատրաստ չլինի։ Խառնաշփոթ չեմ կարծում, որ կլինի, սա կարծես թե ապահովական շատ դրույթ է, այսպես նշեմ, որ եթե լինեն այնպիսի ենթաունեստրական դաշտի իրավական ակտեր, որոնք կիրառելի կլինեն մինչ այս պահը եղած հարաբերությունների նկատմամբ, ապա դրանք կկիրառվեն, որպեսզի նաև վակում չունենանք այս տեսանկյունից։ Երկրորդ հարցադրման մասով նշեմ, պարոն Մինասյան, որ ըստ էության մնացյալ երկրները, որոնք մասնաբաժնային փոփոխություն են ունենում արդեն ԵԱԶԲ-ում, որոշ քայլեր արդեն իրականացրել են եւ ավարտական փուլում են, իսկ խորհրդի որոշումը կայացվել է դեռևս 22 թվականի դեկտեմբերի 30-ին, կարծում եմ բավական հետ ենք մնացել պրոցեսներից եւ պետք է օր առաջ ապահովենք։ Արձագանք։ Այնուամենայնիվ երևի քննարկման ժամանակ, բովանդակային քննարկման ժամանակ ավելի մանրամասնենք, ասենք եթե նույնիսկ 28-ին պետք է ուժի մեջ մտնի, էլի ուշացել ենք, որովհետև միջև նախագծի ընդունվի, գնա ստորագրման եւ այլն, էլի որոշակի վակում է առաջանում, կամ ավելի վաղ պետք է բերվեր, կամ պայմանավորված իրավունքի ընդհանուր սկզբունքով, քանի դեռ ենթաօրենսդրական իրավական ակտերը ըստ էության չկան, հետեւաբար նորմի կիրառումը բացառվում է, սկզբունքից ելնելով կարելի է ընթացքում արդեն ճշտումների միջոցով բերել, նկատնեմ ավելի հանգիստ պայմաններում, ավելի հանգիստ ռեժիմում, այս կամ բան։ Մնացածը բովանդակային մասով ես կարճ պարզապես արձագանք եմ, պարոն Մինասյան, ըստ էության ամբողջ օրենքը կարելի ասել բլանկետային տարբերակով է հիմնասյունային կարգավորումների տեսանկյունից եւ հղում է կատարվում համապատասխան կառավարության որոշմանը կամ այլ իրավական ակտի, եւ հետեւապես եթե այնյուս մեկնաբանության տրամաբանությամբ առաջ գնայինք, ըստ էության կստացվի ունենք օրենք, որը պրակտիկորեն անհնար է իրականացնել, հաշվի առնելով որ ենթաօրենսդրական դաշտ այս տեսանկյունից դեռևս ամբողջությամբ չունենք։ Միայն սրանով է պայմանավորված, որ մենք ցանկանում ենք երկարաձգել ժամկետը եւ ցում եմ, եթե ազգային ժողովը հրատապ ընթացակարգով քննարկի, մենք նախագահի աշխատակազմի հետ կփորձենք հնարավորինս արագ կազմակերպել process-ները, որպիսի դեռևս ուժի մեջ չմտած լինելու պայմաններում կարողանանք իմպլեմենտացնել այս օրենքի փոփոխությունը։ Վիլեն Գաբրիելյան։ Շնորհակալություն, հարցս ճիշտն ասած պարոն Մինասյանը տվեց, կապված այդ ինստիտուցիոնալ կոմունիկացիա հետ ոնց ենք հասցնելու այդ առումով, բայց դիտիս ասեմ, նախևառը շնորհակալ եմ, որ նշեցի, քանզի հրապարակային են հիմնավորման մեջ, որը ոչ հրապարակված եւ ազգային ժողովի կայքում կամ փաստացի դուսագալի, որ հետաձգման, այսպես ասած, մեղավորները ազգային ժողովի պատգամավորներն են, որոնք որ ինչ-որ նախագիծ են ներկայացրել, սակայն մենք ոչ մի նախագիծ չենք ներկայացրել։ Ես ուզում եմ այս պայդրությամբ ուղղակի ֆիքսեմ, որ ինձ համար այս պայդրությամբ, եթե անգամ հասկանալի է պատճառը, թե ինչու համար ենք մենք հետաձգում, այս օրենքը այնուամենայնիվ բովանդակային քննարկման ընթացքում հանձնաժողովի նիստում ինձ համար հասկանալի չի հենց հուլիսի 1 ժամկետը, թե ինչո թե այդ թվում նաև թե ինչով է դա հիմնավորվում, դրա համար հանձնաժողովի նիստում մանրամասնս կքննարկենք այդ առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան, ճշգրտման մասով այո, նույն հիմնավորման մասին է ես ըստ էության խոսում, դրա համար խնդրեցի հիմք ընդունել արտահերտնից ծրավիրելու մասով կառավարության նախագիծը, որով բացառապես հողում է կատարվում ենթաունեստրական դաշտին, իսկ ժամկետի մասով կարծում եմ դեռ կհասցնենք քննարկել հանձնաժողովում եւ կոնսենսուսի գալ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Տիկին Սարգսյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար գրանցում։ Տիկին Սարգսյան, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Հարգելի պատգամավորներ, այժմ քվեարկում ենք այս որոշման նախագիծը։ Քվեարկությանը դրվում 2023 թվականի ապրիլի 25-ին գումարված ազգային ժողովի արտահերտ նիստի օրակարգում ընդգրկված զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին եւ լիցենզավորման մասին օրենքում փոփոխությունների լրացումներ կատարելու մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի քննարկման հատուկ ընթացակարգի մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կոմ 56 դեմ 5 ձեռնպա 14 որոշումն ընդունվել է, այժմ քննարկում ենք օրենքի օրակարգի հարցերը։ Հարգելի
պատգամավորներ քննարկում են կառավարության կողմից ներկայացված զենքի շրջանառության կարգավորման մասին, օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին եւ լիցենզավորման մասին, օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, օրենքում փոփոխություն կատարելու մասին, օրենքների նախագծերի փաթեթի առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյան համեցեք Տիկին Սարգսյան։ Ասկայն ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում ըստեյության փաթեթ, որով առաջարկում է հետաձգել զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքի գործողության ժամկետը։ Այս պայդրությամբ նախատեսված է, որ պաշտոնական հրապարակումից հետո ըստեյության 6 ամիս անց պետք է այս օրենքը ուժի մեջ մտնի։ Պաշտոնական հրապարակումը եղել է հոկտեմբերի 27-ին և ժամկետը ըստեյության ստացվում է ապրիլի 28-ը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ փաթեթից բխող 3 տասնյակ ընդհանուր դրական ակտեր դեռևս պետք է ընդունվեն, որոնք որ կապահովեն անխափան գործունեությունը ըստեյության նոր օրենքի։ Առաջարկում է ժամկետը հետաձգել հուլիսի 1, որպեսզի կարողանանք բովանդակային առումով պատշաճկերպով ներկայացնել կառավարության հաստատմանը բոլոր ընդհանուր դրական ակտերը եւ ըստ այդմ պատրաստ լինել ամբողջական կիրառմանը նախագծի։ Նույն ժամկետը առաջարկում է նաեւ լիցենզավորման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի շրջանակներում, որով որ ըստեյության հրաձգարների լիցենզավորման պահանջն է նախատեսված եւ ըստ այդմ այս ժամկետը ևս նախատեսվում է երկարաձգել մինչև հուլիսի 1-ը, որը թույլ կտա մեզ ըստ էության ապահովել լիցենզավորման կարգը, պայմանները, հրաձգարանների կահավորման պայմանները եւ մնացյալ բոլոր ըստ էության տեխնիկական հատվածները։ Նշեմ նաև, որ օրենքով զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքում նախատեսվում է նշել, որ մինչև սույն օրենքով նախատեսված ենթահանուր դրական ակտերի ընդունումը մուտատիս մուտանդիս գործելու են կարգավորման նույն առարկան ունեցող ենթահանուր դրական ակտերն այնքանով, որքանով դրանք իրենց էությամբ չեն հակասում սույն օրենքին։ Պարոն Մինասյան, շարունակելով հարցի պատասխանը այս կոնտեքստում, նշեմ, որ ունենք որոշակի ենթահանուր դրական բազա, որի շրջանակներում որոշ հարաբերություններ նախկին զենքի մասին օրենքի տրամաբանության մեջ կարգավորված են։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ընթացս կարող են ցանկացած իրավիճակ առաջանալ իրավունքների իրացման տեսանկյունից, նախատեսվում ենք, որ գոնե թե այս ժամանակահատվածում գործի նախկին ենթահանուր դրական ակտերը, ինչը տրամաբանական է, քանի որ մինչև հուլիսի 1-ը ըստեյության մենք նոր ակտ չենք ունենալու, որպեսզի խառնաշփոթ առաջանա եւ հակասություններ ունենանք իրար հետ, ըստ այդմ մինչև հուլիսի 1-ի գործունեության տրամաբանության մեջ է սա նախատեսվում։ Նաեւ նշեմ, որ 3 տասնյակ ենթահանուր դրական ակտերի ընդհանրապես 2-ն են, որ դեռևս նոր են դրվելու շրջանառության մեջ, մնացածը բոլորը շրջանառության մեջ են, արդեն մի քանի ակտեր ունենք հաստատված, որոշներն էլ արդեն կառավարությունում քննարկման փուլում են գտնվում վարչապետի աշխատակազմում։ Նշեմ նաև, որ ձգձգման մի փոքր պատճառ էր հանդիսացել նաև այն, որ մենք զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքում բավական լավ եւ նորար արդյունքներ ունենք, որոնք որ ենթադրում են ուսումնասիրություններ ենթահանուր դրական դաշտի տեսանկյունից, որպեսզի կարողանանք դեռևս չկարգավորված հարաբերությունները կարգավորել, որոշ ակտեր կան, որոնք որ թարմացման կարիք պարզապես ունեն, դա կարծում եմ այն հեշտ աշխատանքի դաշտից է, բայց որոշ հարցեր կան, որոնք ենթադրում են ուսումնասիրություն, նաև միջազգային պրակտիկայի ուսումնասիրություն եւ նաև արդյունքների գնահատում միջազգային պրակտիկային, որպեսզի մենք կարողանանք ենթահանուր զրական դաշտում իրացնել այն ոգին, այսպես ասեմ, որը դրվել է զենքի շրջանառության կարգավորման մասին նոր օրենքի շրջանակներում։ Թերևս այսքանը, հարգելի գործընկերներ, ես նորից չեմ անդրադառնա վրիպակին, քանի որ արդեն իսկ նշել եմ։ Շնորհակալ եմ։ Զեկուցողին հարցեր ուղղելու համար գրանցում։ Գրանցվել է 4 պատգամավոր։ Արցուկ Մինասյան, ամացեք։ Տիկին Սարգսյան, օրենքի ընդունվելուց հետո արդյոք եղել է իրավասում մարմնի կառավարության կամ վարչապետի որոշում, որով սահմանվել են ժամկետներ ենթաօրենսդրական ակտերի մշակման, պատասխանատու մարմինների առումով, և արդյոք հիմա դուք արձանագրում եք, որ խախտում է տեղ ունեցել փաստացի այդ ժամանակացույցի և պատասխանատու մարմինների կողմից, և հետևանքը որն է զուտ կարգապահական առումով, ու երկրորդ հարցադրումը, դուք նորից նշեցիք ենթաօրենսդրական ակտերի մասով, խնդրեմ, որպես իրավաբան հիմա ներկայացնեք, ենթադրենք, թե ոստիկանապետի հրաման է եղել
Vorov havelial samana pakumner en nakhatesvats yeghel. Hima es yerp vor ujek talis ait 7-oren sdrakan aktin, asmek kirarume aynkano vor kano vor ararkayin e veraberum yev chi hakasum suyn orenki tramvanutsyana. Hima hnaravor che artsyok vor da kberi havelial varcherarutyan yev voch hamachap iravunkneri samanapakman. Vet Pani Minasyan, նշեմ, որ այո, ցանկացած օրենքի ընդունումից հետո հիմնական զեկուցողի կողմից ներկայացվում է ժամանակացույց, վարչապետի որոշմամբ կիրարկման ենթակա ցանկի մասին ենք խոսում, ըստ էության ցանկը ներկայացվել է անժամանակահատվածում, երբ որ մենք գործադիրում կառուցվածքային լուրջ փոփոխություններ էինք ունենում, իդեմս ներքին գործերի նախարարության ձևավորման, և կիրարկման ցանկը հաստատվել է մինչ այն ժամանակահատվածը, երբ որ դեռ չունեինք ներքին գործերի նախարարություն, դրանից հետո արդեն հաշվի առնելով գործնականում առաջացած մի շարք, այսպես ասեմ, խնդիրները եւ կառուցվածքային փոփոխությունները, կարծում եմ նաեւ դա է նպաստել նրան, որ մի փոքր ձգձգումներ ենք ունեցել ժամանակացույցի տեսանկյունից. Ըստ էության, եթե այս ժամանակացույցի փոփոխությունը իրականացվի հուլիս 1-ով, օրենքի շրջանակներում մենք ունենանք նաև որոշակի վերանայումներ վարչապետի որոշման շրջանակներում, և կարծում եմ, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ կիրարկման ցանկում վարչապետի աշխատակազմ ներկայացնելու համար ժամկետ էր նախատեսված, այլ ոչ թե ընդունման, այստեղ լրացուցիչ մեկնաբանության ըստ էության խնդիր է առաջ գալիս, ինչ վերաբերում է ոստիկանապետի հրամաններին, որպես իրավաբան կարող են պատասխանել, որ ոստիկանապետը այսօր արդեն նորմատիվ ենթաունեց դրական ակտերի ընդունման հետ կապված, որպես սուբյեկտ այնքան էլ ճիշտ սուբյեկտ չէ այս տեսանկյունից, որովհետև արդենից տեղափոխվում են հարցերը ներքին գործերի նախարարի հրամանով կարգավորման ենթակա տիրույթ, եթե արձագանքեք, պարոն Մինասյան, ես կշարունակեմ։ Ճիշտն ասած, հենց դրան էր վերաբերում հարցը, այն ժամանակ ոստիկանապետը ուներ իրավասություն և ընդունել է անպատասխան ակտեր։ Հիմա դուք օրենքով հաստորեն ոստիկանապետի արդեն օրենքի ուժով նորմատիվ բնույթ կրող ակտի չգոյության պայմաններում տալիս եք այդ ակտին նորմատիվ բնույթ։ Ասածը հենց սա է, որ իրավական շփոթ է առաջանալու, և հնարավոր է իրավիճակ առաջանա, որ հավելյալ ոչ իրավաչափորեն սահմանափակվեն մարդկանց իրավունքները։ Սրա մասն էր խոսքը։ Պարոն Մինասյան, տեսեք, մենք խոսում ենք կարգավորման առարկայի մասին և իրավահարաբերության կարգավորման մասին, այստեղ պետք է մի փոքր վերկանգնենք սուբյեկտային կազմից, անկախ նրանից դա կլիներ կառավարության որոշմամբ, ոստիկանապետի հրաման, նգնախարարի հրաման, մենք այստեղ նախագծում ձևակերպում այնպես ենք, այսպես ասեմ, ձևակերպել, որ շեշտը դրվում է նույն կարգավորման առարկա ունեցող հարաբերությունների կարգավորման ենթաունեց դրական ակտի մասին, ինչու, որովհետև եթե օրինակի ժամանակահատվածում այլևս չգործի այդ ենթաունեց դրական դաշտը, և հետո բերենք ինչ-որ մի իրավունքի իրացման խնդիր առաջ կա, մենք նախորդ ենթաունեց դրական ակտը կիրառել չեն կարող անգամ հարաբերությունների շրջանակներում, որովհետև նա այլևս չի տարածվի այս իրավունքի իրացման հարաբերությունների նկատմամբ, և կստացվի, որ անձը ունի իրավունք իրացման ենթակա, բայց կարգը չկա, որի ուժով կկարողանանք դա իրացնել, և սա կարծես թե այդ բացն է լրացնում, վակումն է լրացնում, որ եթե լինեն այդպիսի մի իրավիճակներ, երբ որ մենք կկարողանանք կարգը իրավահարաբերությունների կարգավորման այդ հատվածները տարածել այս իրավունքի իրացման վրա, ապա կկիրառենք, եթե իհարկե դա չի հակասի օրենքին, սա հստակ նշված է։ Թադևոս Սահվետիսյան։ Դիկին Սարգսյան, ես երկու հարց ունեմ, առաջինը վերաբերում է ձեր զեկույցում հնչեցրած են տեղեկատվությանը, որ ասեցիք օրենքից բխող երկու իրավական ակտեր արդեն հաստատվել են, այստեղ ես լավ չհասկացա, այսինքն դեռևս օրենքը ուժի մեջ չի մտել, դրանից բխող իրավական ակտերը ոնց են հաստատվել, եթե դրա կիրարկումը պետք է ապահովեին, սա մեկ, երկրորդը, հիմա փաստորեն դուք առաջարկում եք երկու ամսից ավել նորից ժամկետը երկարաձգել, այն պարագայում, երբ որ նաև ձեր խոսքում ասեցիք, որ հիմնական իրավական ակտերը պատրաստ են շրջանառության մեջ, են ընդամենը 1-2 իրավական ակտա, որ պետք է նոր դրվի շրջանառության, այսինքն այդ ժամկետի հաշվարկը մի տեսակ պարչի դառնում, այսինքն բուն աշխատանքը արդեն արված, ինչի նորից այս երկար ժամկետ նախատեսվի հետաձգման, արձագանքում կանադարում։
Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, ըստ էության ես նշեցի, որ որոշ ակտեր կան արդեն ընդունված են, որոշները դեռևս շրջանառության մեջ են, ոչինչ չի խանգարում ընդունել այն իրավական ակտերը, որոնք նախատեսված են այս օրենքով, պարզապես ուժի մեջ մտնելու ժամկետները բնականաբար պետք է համապատասխանեցվեն օրենքին, եթե օրինակ X հարաբերության համար ուժի մեջ մտնելու ժամկետ նախատեսվել է ապրիլի 28-ը, ապա իրավական տեխնիկայի տեսանկյունից ենթադրենք դրական ակտը ուժի մեջ մտնելու տեսանկյունից կարող է ժամկետ ունենալ ապրիլի 28-ը, հենց եւ իդեպ մեր 30 ենթադրենք դրական ակտը նել հիմնականում ուժի մեջ մտնելու մասով բլանկետային ձևաչափով են կարգավորվում, որպիսի հետագայում եթե ինչ-որ ժամկետային փոփոխություններ լինեն, մենք խնդիրներ այս տեսանկյունից չունենանք։ Հուլիսի 1-ի տրամաբանությունը ըստ էության պարոն Ավետիսյան բխում է նրանից, որ մենք ցանկանում էինք այնպիսի ժամկետ ընտրել, որը վստահաբար ըստ էության փոփոխության չեն ենթարկի, հաշվի առնելով նաև վարչապետի աշխատակազմում դեռևս իրավական ակտերի քննության համար աշխատակարգով նախատեսված կառուցակարգերը, որոնք եւս պետք է պահպանվեն այս տեսանկյունից եւ այդ բոլոր ժամկետների հանրագումարի հաշվարկով կարծում ենք, որ հուլիսի 1-ը այն ժամկետն է, որի շրջանակներում վստահաբար 30 ընդհանուր դրական ակտերն էլ ընդունված կլինեն։ Համեցեք արձագանքի համար։ Լրություն խնդրում եմ դարձնել։ Այսինքն ամեն դեպքում այդ ընդունված իրավական ակտերում է նորից ժամկետների փոփոխություն պետք է անեք, որովհետև օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետն է երկարաձգվում ձեր առաջարկով եւ մեկ էլ ավելի կարեւոր կարծում եմ հարց։ Լավ, հիմա այս ժամկետների փոփոխությունը ի վերջո ես չգիտեմ ինքը ինչ հետևանքներ, ինչ ազդեցություն ա ունենում կամ ինչ հետևանքներ ա ունենում, ի վերջո երկու ամիս մի քիչ ավել ժամանակահատված, ես հիշում եմ քննարկման ժամանակ հրատապության մասին էլ էր խոսվում, դրական կարգավորումների օր առաջ ուժի մեջ մտնելու եւ խնդիրներ լուծելու։ Տենց գնահատական ունեք, թե այդ ուղղակի տենց մեծ ազդեցություն չի ունենում, որովհետեւ ի վերջո տարին 12 ամսից է բաղկացած, 2 ամիսը մենք հիմա նորից հետաձգում ենք, չնայած 6 ամիսը ժամանակ ունեցել ենք այդ գործը անելու համար։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, բնականաբար ցանկացած օրենսդրական նախաձեռնություն, լինի падգամավորական թե կառավարության կողմից ներկայացված, ունի իր ազդեցության գոտին եւ ժամկետների տեսանկյունից էլ այն չի կարող որևէ ազդեցություն ունենալ ըստ էության կարգավորման դաշտի վրա, բայց կարծում ենք, որ սա այն ժամկետն է, որը թույլ կտա հնարավորինս ռիսկերը կառավարելի դարձնել եւ ըստ այդմ ապահովելով ենթաօրենսդրական դաշտը շատ ավելի բարենպաստ եւ պատշաճ պայմաններ ստեղծել այն մեր ֆիզիկական իրավաբանական անձանց համար, որոնք հետագայում կօգտվեն զենքի շրջանառության կարգավորման մասին օրենքի ըստ էության հնարավորություններից եւ կկարողանան իրացնել իրենց այդ հնարավորությունները։ Պապկենտոնյան ամսակ Զարուհի Բաթյան։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, հարցս նախագծ ինչի վերաբերում է ոստիկանության վերջին գործողություններին։ Երևանյան ակումբներից մեկում վերջերս գործողությունը իրականացրել ոստիկանությունը, ենթադրաբար, այսինքն որքանով հասկանում ենք, թմրամիջոցների դեմ պայքարի շրջանառությունը կանխելու շրջանակում, քննարկման ենթակա չէ այն փաստը, որ հանցավորության դեմ պայքարը պետք է կոշտ բնույթ կրի եւ մենք բոլոր ջանքերը պետք է ներդնենք այդ ուղությամբ, բայց դա երբեք չպետք է ուղեկցվի բռնությամբ։ Սոցցանցերում տարածվել են լուսանկարներ, տեքստեր, տեսանյութեր, որտեղ նաև աշխատակիցները պատմում են իրենց հանդեպ ենթադրյալ բռնության մասին։ Ես ուզում եմ իմանալ, դուք տեղեկություններ ունեք այդ տարածված ուրեմն վկայությունների մասին, եւ եթե այո, որևէ գործողություն նախաձեռնվել է ուսումնասիրելու արդյոք, որքանով են օրինաչափ եղել գործողությունները ոստիկանության կողմից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Բաթյան, մենք այս ամբիոնից տարբեր քննարկումների շրջանակներում արդեն հնչեցրել ենք, որ 2023 թվականը հատկապես ոստիկանության համար թմրամիջոցների դեմ շրջանառության պայքարի տարի է ստեղության, եւ այս ուղությամբ ինտենսիվ աշխատանքներ են իրականացվում մեր ծառայության բոլոր ստորաբաժանումների կողմից, եւ հետեւապես ակումբները եւս այս տեսանկյունից բացառություն չեն, որովհետեւ փորձը ցույց է տալիս, որ հատկապես այդպիսի հաստատություններում շատ ավելի բարձր է ռիսկը թմրամիջոցների շրջանառության, եւ արդեն իսկ որոշակի դրվագներ ունենք տարբեր ակումբների շրջանակներում, եւ հետեւապես կարծում եմ այս տեսանկյունից որևէ անսովոր բան չպետք է լինի հաշվի առնելով մեր քաղաքականությունը։ Ինչ վերաբերում է բռնությանը, բնականաբար եթե լինի այնպիսի անհամաչափ ուժի կիրառում, որը կենթադրի պատասխանատվություն ծառայողի կողմից, ապա դա անպայմանորեն վրա կհասնի։ Այս պայդրությամբ ես կդժվարանամ եւ իրավասու սուբյեկտն էլ չեմ, որը հայտնեմ արդյոք համաչափ է եղել ուժի կիրառումը կամ բռնություն իրականում եղել է թե ոչ, բայց վստահեցնում եմ, որ
ցանկացած դեպքում մենք զոհերից ունենում ենք հաղորդումներ, առարևույթ զոհերից ունենում ենք հաղորդումներ եւ ըստ այդմ ոստիկանությունը իր իրավասության շրջանակներում եւ հետագայում արդեն քնչական մարմինները իրենց իրավասության շրջանակներում համապատասխան արձագանք են ապահովում։ Եթե լինեն հիմքեր ծառայողական քննության, ապա դա եւս իրականություն։ Համաձայն ունեք արձագանք, խնդրեմ։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, բնականաբար քանի որ ոստիկանության բարեփոխումները մեր ամենակարևոր բարեփոխումներից մեկն է եւ բնականաբար նաեւ չենք ցանկանա որ որևէ գործողությամբ այս բարեփոխումները ստվերվեն եւ ուստի մենք նաեւ պետք է մեր զգուշավորությամբ եւ նաեւ հետեւողական աշխատանքով հասկանանք թե որքան արդյունավետ են այդ գործողությունները։ Նորից եմ կրկնում, քննարկման ենթակա չէ հանցավորության դեմ պայքարը եւ դրան դեմ ուղված մեթոդները, բայց իհարկե դա չի կարող ուղեկցվել անձանց նկատմամբ բռնությամբ եւ ես իհարկե ձեզ կոչ եմ անում նաեւ գրավոր հարցում կուղարկեմ, որպեսզի հետեւողական լինենք հասկանալու համար եղել է արդյոք բռնություն այնուամենայնիվ եւ եթե նաեւ չկա, որպեսզի այս ստվերի մասը, հա, այսինքն ստվեր չգցենք այս բարեփոխման վրա։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ Տիկին Բաթոյան կարևոր ընդգծման համար։ Երբ որ գրավոր հարցում ուղարկեք, արդեն միասին նաև աշխատանքային կարգով կքննարկենք, բայց նաև կցանկանայի հստակ լինի այն հանգամանքը, որ մենք պետք է հասկանանք, թե նաև ինչպիսի ուժի կիրառման մասին է խոսքը, եթե համաչափության սահմաններում է, բնականաբար այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, եթե լինի նաև սահմանազանցում, ապա այստեղ միանշանակ համաձայն են, որ անելիք ունենք անելու և հետևողական կլինենք։ Տիկին Սարգսյան, դուք նաև խոսեցիք հրաձգարանների մասին ձեր զեկույցում, խնդրում եմ անդրադառնալ այն փոփոխություններին, որոնք որ արվել են և արդյոք դրանք կազդեն քաղաքացիական կամ մասնավոր հրաձգարաններ հիմնելու պրոցեսի վրա։ Շնորհակալություն, պարոն Աշակյան, ըստ էության փաթեթով հենց կարծես թե դա է արձանագրվել զենքի շրջանառության կարգավորման, որ մենք բացում ենք ըստ էության այս դաշտը, բնականաբար համապատասխան չափանիշների պահպանման դեպքում մասնավոր հատվածը ևս կկարողանա օգտվել այս հնարավորությունից, պարզապես այստեղ պետությունը շատ պետք է նաև ուշադիր լինի, որպեսզի կարողանանք այնպիսի չափանիշներ, այնպիսի լիցենզավորման պահանջներ նախատեսել, որպեսզի հետագայում տարբեր խնդրարույց իրավիճակներից խուսափենք ըստ էության, և այս երկարաձգման նաև նպատակը հենց դա է, որպեսզի մենք կարողանանք մինչև անգամ վերջին ռիսկը գնահատել, կառավարելի դարձնել եւ ըստ այդմ կառավարության որոշման շրջանակներում ներկայացնել այնպիսի տեքստ, որը բոլոր ռիսկերը այս տեսանկյունից, այս դաշտի բացման տեսանկյունից կառավարելի կդարձնի։ Շնորհակալություն պատասխանի համար։ Ընդամենը անհրաժեշտ է արձանագրել, որ Հայաստանում բավարար քանակությամբ բարձրորակ, բարձրակարգ հրաձգարաններ չկան քաղաքացիների համար, կան որոշները, բայց ես չեմ կարծում, որ դրանք միջազգային չափանիշներին համապատասխանում են, բավարար հարմարավետ են, այդ իսկ պատճառով խնդրում եմ հետագա լրացուցիչ ակտերը մշակելիս հաշվի առնել, որ միջազգային փորձը, լավագույն փորձը ներդրվի և քաղաքին մոտիկ հարմարավետ հրաձգարաններ լինեն, որպեսզի մեր քաղաքացիները հնարավորություն ունենալ գնալ, բաժանորդագրվել, զենքերի հետ ծանոթանալ, կիրառել, և դա իհարկե նույնպես մեր պաշտպանության համակարգին օգտակար կլինի։ Անպայման, պարոն Աշակյան։ Հարցեր այլևս չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակության համար հերթագրում։